Չինաստան Չինաստանն աշխարի հնագույն պետություններից է արևելյան քաղաքակրթության բնորանը։ Չինաստանն ունի շատ հարմարավետ աշխարհագրական դիրք։ Երկիրը հարուստ է բազմատեսակ օգտակար հանածոներով։ Առկա են ալյումինի հումքի, մանգանի, սնդիկի, պղնձի, ցինկի, կապարի, ուրանի և այլ մետաղների հանքավայրեր, ինչպես նաև կերակրի աղի, ֆոսֆորիտի և ոչ մետաղային այլ հանածոների պաշարներ։ Չինաստանը հոսում են շատ գետեր, այդ թվում ջրառատության աշխարհի 3-րդ գետը Յանցզին, ինչպես նաև Հուանհեն և Սիցզյանը։ Չինաստանի տարածքը կազմում է 10 միլիոն կիլոմետր քառակուսի, որտեղ ապրում է 1 միլիարդ 500 միլիոն մարդ։ Բնակչության թվով Չինաստանը աշխարհի ամենամեծ երկիրն է։ Չինաստանի բնակչությունը գլխավորապես բնակվում է գետային ավազաններում։ Չինաստանում կազմավորվել է մի քանի խոշոր քաղաքներ, դրանցից առավել խոշորներ են Շանհայը, Չունցինը և Պեկինը։ Չինաստանը ունի տնտեսական զարգացման համար անհրաժեշտ բոլոր նախադրյալները, սակայն 20-րդ դարը մտավ որպես թույլ զարգացած գյուղատնտեսական երկիր։ Չինաստանի տնտեսական զարգացման փուլը սկսվեց 1949 թվականից հետո, երբ երկրում իրականացավ սոցիալիստական հեղափոխություն։